Իսկ գուցե ես գումար չունեմ, չգնամ առաջ, պայքարիր ու կհասնես, պայքարիր ու կհասնես։ Ու դու այնքան ազնիվ էիր, այնքան սենց աչկերդ արցունքով ու ջղայնությամբ էի։ Ես ընդամենը պահանջում եմ արդարություն։ Շատ երկար մեծ մատիտներ կար, բոլոր մատիտները ջարդում էին իրենց մեջքին։ 3 րոպեում դու կամ պիտի հաղթես, կամ պիտի պարտվես։ Եթե չլինի երաժշտությունը, ես կմահանամ։ Բնականաբար եմ, որ դու կոտրվում ես, ընկճվում ես, այդ անարդարության մեկ այլ միա ճիչկա քո ներսում։ Այդ հաղթանակը գրկած ես քնել եմ ողջ գիշեր։ Ինքը իմ երեխան էր, որին ես ծննդա բերեցի, բեմում, որին ես գրեցի 9 ամիս ու 9 ամսվա 3 ամիսը ես ուրիշ աշխարհում էի։ Ես ուզում եմ իմ հերոստատիկը կոտրեի։ Ես մեր արտանում ու չեմ կարողանում քայլել։ Բայց ուզում եմ նոր շոշափեմ։ Ես սիրում եմ քո այդ կոկիկությունը, գիտես։ Ես եղել եմ շատ հրապուրված, ոչ թե ես եմ լացացրել հանդիսատեսին, այլ հազար հոգանոց հանդիսատեսին ինձ է լացացրել։ Այ, ոչ մեկ չգիտի սրա մասին։